Այդ Շահրամանյանը, ինչը, այդ բոլոր այդ բալաստը, որ եկել վեր են ընկել Երևանում, թող զբաղվեն այդ հարցերով։ Թող գնան եվրոպական մայրաքաղաքներ, ոչ թե Երևանից։ Թող գնան եվրոպական մայրաքաղաքներ եւ օրինակ իրավապաշտպան աշխատանքներով զբաղվեն, միջազգային իրավունքի բոլոր հնարավոր ուրեմն միջոցները օգտագործեն եւ Ադրբեջանին ճնշեն դրսից։ Բայց դա չի կարող Հայաստանի պետական քաղաքականության մաս լինել։ Այսօր դա կարող է Հայաստանի համար սպառնալիք ստեղծել։ Հիմա եթե կա այդպիսի վտանգ, ու վարչապետը ասում է կա այդպիսի վտանգ, մենք պիտի թույլ տանք, որպեսզի այդ վտանգը տենց միշտ կախված մնա մեր գլխին, թե պիտի այդ վտանգը հեռացնենք։ Ես գտնում եմ, որ ընդհանրապես մի շարք այդպիսի հարցեր կան, եւ Միացյալ Նահանգներին նախ մենք պիտի փորձենք ներգրավել այս խոսակցության մեջ եւ ադրբեջանցիների հետ մի այսպիսի առընթեր մի գիծ փաստաթուղթ ունենանք խաղաղության պայմանագրին զուգահեռ, հասկանալու այսպիսի հարցերը մենք պիտի շարունակենք այսպես ներքին հասարակական ցնցումների ենթարկել մեր ժողովուրդներին, թե կարող ենք իսկապես առաջ շարժվել եւ խաղաղությունը որպես գլխավոր նպատակ հռչակել եւ փորձել համաձայնությունների գալ այսպիսի հարցերում։